180 միլիոն դրամից ավելի գանձեր, 24 օր եւ 154 պոկեր կղզյա, Vivaro։ Հիմա բուն թեմային անդրադառնանք։ Այսինքն լավ, հիմա ասեցինք, թե ոնց ենք ապահովելու, որ լավ դատավորներ գան, հիմա ոնց ենք անելու, որ վատ դատավորները գնան, որը մենք հասկանում ենք տենց vetting անվան ներքո։ Այս առումով ինչա փոխվել դատական օրենսգրքում։ Ես 3 գործիքի անդրադառնամ։ Առաջինը դա հայտարարագրերի վերլուծությունն է դատավորների։ Այսինքն դատավորները բավական վաղուց արդեն ներկայացնում են իրենց գույքի եկամուտների հայտարարագիր եւ էթիկայի հանձնաժողովին ներկայացնում, հիմա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով, ինչն է փոխվել։ Առաջին անգամ դատական օրենսգրքում հայտարարագիր ներկայացնելը եւ հայտարարագրի վերլուծության արդյունքում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին գույքի ավելացման կամ պարտավորությունների նվազեցման դեպքում պատշաճ նյութեր եւ բացատրություն չներկայացնելը ֆիքսվել է որպես վարքագծի կանոն։ Ինչ է սա նշանակում։ Օրինակ, դատավորի մոտ տեղի ունեցել գույքի ավելացում հաշվետու տարվա ընթացքում, բայց անձի եկամուտներով այդ տարում ստացված չի հիմնավորվում, որ ինքը կարող էր նման գույք ձեռք բերել։ Սա վարքագծի կանոն է արդեն, դրա վերաբերյալ պատշաճ բացատրություն չներկայացնելը կամ ինչ-որ տեղեկություն հայտարարում թաքցնելը, որը կարող է հանգեցնել քրեական պատասխանատվության, եթե արարքը 17 թվականի հուլիսի 1-ից հետո է, որտեղ համապատասխան քրեական պատասխանատվությունը սահմանվել է այդ ժամանակ, ուժի մեջ է մտել այդ ժամանակ, կամ կարող է հանգեցնել կարգապահական պատասխանատվության, այսինքն տվյալ դեպքում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, ունենալով նաև ֆինանսական տվյալներին որոշակի մատչելիություն, հայտարարագրի վերլուծության արդյունքում նշում է, որ օրինակ X դատավորը հաշվետու տարվա ընթացքում ձեռք է բերել անշարժ գույք, շուկայական արժեքը կազմում է օրինակ 100,000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ, բայց չունի համապատասխան եկամուտներ, որոնք կհիմնավորեն տվյալ անշարժ ինքը եւ իր ընտանիքի անդամները։ Այո, ընտանիքի անդամների հայտարարները եւս կարող են վերլուծվել եւ տվյալ դեպքում արդեն կարգապահական պատասխանատվության կամ գլխավոր դատախազություն նյութեր ուղարկելու հարցն է առաջանում։ Այսինքն սա նորույթ է, որը Կներեք, կարգապահական պատասխանատվության արդյունքում կարող է դատավորը զրկվել իր կարգավիճակից։ Այո, լիազորությունները կարող են ընդհանուր դադարեցվել։ Այստեղ մի հարց է ծագում։ Եթե ապօրինի հարստացման պարագայում խոսք 2017 թվից հետո է, բայց կարգապահական վարույթ հիմա կարա հարուցվի 2012, օրինակ դատավորը չի կարող բացատրություն տալ 2013 թվին կամ 14 թվին ձեռք բերած գույքի համար։ Ահա, այստեղ է հիմնական քննադատության առարկան եւ այստեղ է օրինակ ալբանական վեթինգի եւ հայկական վեթինգի տարբերությունը։ Ինչի համար են մեզ քննադատում, որտեղ նշում են, որ այդ հետադարձ ուժը չի կիրառվում։ Բայց այստեղ պետք է նշել, որ նախ եթե մենք ուզում ենք այդ ճանապարհով գնալ, դա նշանակում է ամբողջ դատական համակարգի դատավորներին ստուգել միանգամից համատարած ինչ-որ մի կարճ ժամանակահատվածի ընթացքում։ Սա կարող է բերել նախ բացասական հետևանքների, բայց դա մի պահ մոռանանք, կենտրոնանանք իրավական հնարավորության վրա։ Սա անելու համար միանշանակ պետք են սահմանադրական փոփոխություններ։ Այսինքն առանց փոփոխելու սահմանադրությունը հնարավոր չի իրականացնել նման տեսակի վեթինգ։ Պայմանական անվանենք համատարած վեթինգ։ Ինչա տեղի ունեցել օրինակ Ալբանիայում։ Ալբանիայում նախ ստեղծվել է հատուկ մարմին, որի կարգավիճակը սահմանադրության հավասարացված է եղել դատական ատյանին։ Եվ ստեղծվել է մեկ այլ մարմին, որտեղ վերաքննության կարգով քննարկվում էր դատավորների վեթինգի հետ կապված վեճերը։ Արդյունքում 19 թվականին Գերագույն դատարանում Ալբանիայի, այսինքն մեր վճռաբեկ դատարանի հետ եթե զուգահեռ տանենք, մնացել էր մեկ դատավոր, կարծես թե 19 դատավորից։ Իսկ սահմանադրական դատարանում մնացել էր 3 թե 4 դատավոր, որը բավարար էր, որպեսզի ընդունեին վեճը վարույթ, բայց բավարար չէր, որպեսզի ըստ էության քննություն արվեր։ Հիմա ինչն է այս համակարգի թերությունը եւ ինչը պետք է փոխվի սահմանադրության նախ պետք է սահմանվեն այդպիսի հատուկ մարմիններ լիազորությունների շրջանակ, այսինքն մենք եթե ցանկանայինք այստեղ ես մի դիտարկում անեմ, որովհետեւ մարդիկ արձագանքը նաև իմանալով մեր քաղաքացիների կասեն, հա, բա լավ, բա այդ չենք ուզում, իրականում այդտեղ խնդիր կա, ես օրինակ բերեմ վերջին ամենաթարմ օրինակը, ենթադրենք հիմա մենք սահմանադրական դատարանում ունենք ձեր նշած իրողությունը եւ
կամ այլ դատարան, շատ կարևոր է, որ այդ դատարանները այնուամենայնիվ փոփոխությունների ընթացքում աշխատեն, որովհետև օրինակ միջազգային համաձայնագրեր եւ տարբեր այլ իրավական ակտեր, որոնք մեր կյանքին վրա ունեն ուղղակի ազդեցություն, իրենք ժամանակին ընդունվում են, չնայած հիմա էլ ժամանակին չեն ընդունվում, օրինակ սիրելի հայրենակիցներ, մենք ասել ենք, որ ԵԱՏՄ շրջանակներում Հայաստանի համար բացառությունների ցանկը ապրանքների մաքսատուրքի նոր համաձայնություն ենք ձեռք բերել, որը ուժի մեջ մտնելու համար պետք է սահմանադրական դատարանով անցնի։ Հիմա եթե սահմանադրական դատարանում 3 դատավոր լինի, ասենք, որը 6 ամսվա կյանք է ունենալու։ Այդ որը գնաճի վրա դրական ազդեցություն ունենալու, այսինքն թույլ է տալու, որ ապրանքները առնվազն չթանկանան։ Մենք չենք կարող այդ խնդիրը լուծել եւ ասենք ինչ որ մեկն էլ չնայած հիմա էլ սահմանադրական դատարանը անհասկանալիորեն ձգձգում այդ հարցի քննարկումը կամ ամեն դեպս չի ձգձգում, հնարավորինս ամենակարճ ժամկետում կարող քննարկել, չի քննարկում։ Եվ երկրորդը, ասենք, ՑՄԱ ազատազրկմանը դատապարտվել, չէ՞, մարդը եւ բողոքարկման իրավունք ունի սկզբունքորեն եւ չի կարողանում բողոքարկել։ Բացի ձեր նշած հարցերը, մեկ այլ կարևոր հարց կա, որը պետք է նաև մեր քաղաքացիները իմանան, այսինքն ցանկացած նման դեպքում սպասում է այնպիսին է, որ հեսա շատ արագ իրականացվելու է վեթինգ եւ ավարտվի։ Օրինակ նույն Ալբանիայում շատ կարճ ժամանակահատված էր նախատեսվում, ու համեմատաբար կարճ, բայց հետո պարզվեց, որ այդ ժամանակահատվածը բավարար չի բոլոր դատավորներին եւ դատախազներին ստուգելու համար, արդյունքում ստեղծվել էր իրավիճակ, երբ որ համակարգի մի մասը չէր գործում, մյուս մասի նախապես կանխատեսվող ժամկետի երկարաձգման, կարծեմ եւս 5-6 տարով երկարաձգման անհրաժեշտություն է, այնպես որ սահմանադրական փոփոխությունների դեպքում նույնիսկ այդ նոր մարմինները պետք է ձևավորվեն, միջև սկսեն աշխատել, միջև արդեն կարողանան գործողություններ իրականացնել։ Էլ չեմ ասում, սահմանադրությունը պատրաստեց փոփոխության, հետո կորոնավիրուսը լինի, պարզվի չես կարող հարակվել անես։ Իրականում մեզ ոչինչ չի խանգարում, որպեսզի նաև հաշվի առնելով վատ փորձը կամ թերություններով փորձը, մենք ճիշտ մոդելով, օրինակ, համատարած վեթինգի հարցին անդրադառնանք սահմանադրական փոփոխություններով, բայց կարծում եմ, որ դատական օրենսգրքի այն մեխանիզմները, որը դրված է, թույլ է տալիս դատական համակարգում իրականացնել առողջացում եւ դա իրականացնել աստիճանական եւ իմ ասած կարևոր հարցին պատասխանել, ովքեր են այն տեխնացուները, ովքեր համալրելու են դատական համակարգը, որտեղ իրականացնել դատական համակարգի միանգամից եւ ամբողջական զտում, դա էլ միանգամից եւ ամբողջականը հարաբերական է եւ Այդ միանգամից եւ ամբողջականը կարա 4-5 տարի տևի, չէ՞։ Ալբանիայում ինչքան է տևի։ Ալբանիայում սկզբից նախատեսել են կարծեմ 5 տարի, այսինքն այդ նոր եւ հետո կրկին անհրաժեշտություն առաջացել երկարաձգ։ Այսինքն նույնիսկ ամենաարագ երկրներում, արագ երկրներում դա գոնե 5-6 տարի տևել է։ Էլ չեմ ասում, որ դա առաջացնում է հակասահմանադրական որոշ կարգավորումների ռիսկեր, առաջացնում է եվրոպական։ Հետո դատավորները գնում են Եվրոդատարանով վերականգնվում, հետ են գալիս։ Այո, Վենետիկի հանձնաժողովի կարծիքն կար ալբանական վեթինգի մասով, դրա համար եմ ասում, ես ոչինչ չի խանգարում հաշվի առնելով այդ բոլոր կարծիքները, այդ թվում Վենետիկի հանձնաժողովի, ընտրել այնպիսի մոդել, որոնք կհամապատասխանեն եվրոպական ստանդարտներին, բայց մինչ այդ կարծում եմ պետք է տեսնենք դատական օրենսգիրքը ինչպես է գործողության մեջ աշխատում։ Եվ մյուս երկուսին անդրադառնամ, դա գույքային դրության ստուգումներ։ Մենք երկու նոր մարմին ունենք, ավելի ճիշտ մարմիններից մեկը։ Այսինքն ֆիքսենք, մի հատը կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի միջոցով գույքային դրության ստուգումը։ Այո, եւ քանի որ այն մարմինը, որը դրա պատասխանատուն պետք է լինի բարձրագույն դատական խորհուրդն է, այսինքն վերջնական որոշումը ինքն է կայացնելու, անցումային դրույթներով նախատեսվում է, որ առաջինը բարձրագույն դատական խորհրդի անդամները պետք է անցնեն այդ ընթացակարգով, այնուհետև ընթացակարգը որն է, պետք է նայեն իրենց գույքային վիճակը, պետք է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը վերլուծի իրենց ներկայացրած հայտարարագրերը։ Եվ հայտարարագրերի վերլուծության արդյունքում, եթե հայտնաբերում է իմ ասած դեպքերից մեկը, կամ դատավորներից որևէ մեկը չի կեղծ տվյալ է ներկայացրել հայտարարագրում, կամ թաքցրել է որոշակի տեղեկության ներկայացումը, կամ իր մոտ գույքի ավելացում է եղել, կամ պարտավորությունների նվազեցում, որը չի հիմնավորվում եկամուտներով, օրինական այդ բոլոր դեպքերը հիմք են նման process սկսելու կրկին
կամ նյութերը ուղարկում է դատախազություն, գրեթե բոլոր դեպքերում դա արվելու, այսինքն որտեղ եթե նման դեպք կա, դա վկայում է պոտենցիալ հանցագործության մասին եւ նյութերը ուղարկվում է գլխավոր դատախազություն եւ դրա հետ զուգահեռ նաեւ կարգապահական վարույթ է հարուցվում եւ բնականաբար պետք է սպասել քրեական գործի ելքի լուծմանը առնվազն, որ հետո անդրադառնալ կարգապահական հարցի քննարկմանը։ Սա մեխանիզմներից մեկն էր։ Երկրորդ մեխանիզմը դա գնահատման դատավորների գործունեության գնահատման հանձնաժողովի գործունեությունն է լինելու։ Հանձնաժողովը բաղկացած է լինելու 5 անդամից, որոնք երամսյա ժամկետում ուժի մեջ մտնելուց հետո պետք է ընտրվեն դատավորների ընդհանուր ժողովի կողմից։ 3-ը դատավոր են, 2-ը քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ։ Սա միտումնավոր է արվում, որպեսզի process-ը թափանցիկ լինի հնարավորինս եւ նաեւ դատական համակարգից դուրս անձին որոշակի մասնակցություն։ Բայց իրանց էլ դատավորների ընդհանուր ժողովը ընտրել։ Այո, նախապես Բարսագույն դատական խորհրդի հաստատված չափանիշներով մրցույթ է լինելու, ընտրվելու են հասարակական կազմակերպությունները, որոնք իրավունք ունեն առաջադրել այդ իրավաբան գիտնականներին։ Ինչ է անելու գնահատման հանձնաժողովը։ Գնահատման հանձնաժողովը հիմա օրինակ կարգապահական վարույթը ինչպես է հարուցում, թեև իր հիմնական առաքելությունը բացարձակ կարգապահական վարույթ հարուցելը չի, բայց դա էլ է հնարավոր, նշեմ ինչ մեխանիզմը։ Ինքը նայելու է դատավորի կողմից որքան է ողջամիտ ժամկետները պահպանվում։ Դատական ակտերը արդյոք հիմնավորվածության չափանիշներին համապատասխանում են։ Արդյոք դատավորի կողմից պահպանվում են էթիկայի նորմերը, վարքագծի կանոնները, եւ դրա հիման վրա ինչ է լինելու առաջխաղացման ցուցակն է դատավորների վարվելու, դրա հիման վրա որոշելու են վերապատրաստման դասերը։ Իսկ դրա հիման վրա եթե ֆիքսում են, որ դատավորը իր նախկին դատավճիռներում խախտումներ է արել։ Եթե չեն անցել վաղեմության ժամկետները, տարբեր խախտումների դեպքում տարբեր վաղեմության ժամկետներ են, ինքը իրավունք ունի դիմելու էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովին, երրորդ գործիքն է արդեն, որն էլ իրավունք ունի կարգապահական վարույթ հարուցել եւ դրանով միջնորդություն ներկայացնել Բարսագույն դատական խորհուրդ։ Այսինքն, եթե առաջ կամ հիմա պետք է դիմեն արդարադատության նախարարին դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու հարցը քննարկելու համար կամ այս էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովի իրավանախորդին եւ ինքը եթե չունի դիմում, ապա իրավասու չէ որևէ հարց քննարկել դատավորի կարգապահական պատասխանատվության հետ կապված, ապա գնահատման հանձնաժողովը, որի հիմնական առաքելությունը, ինչպես նշեցի, կարգապահական պատասխանատվության հարց վերհանելը չի, այնուամենայնիվ եթե տեսնում է դիտավորությամբ կամ կոպիտ անկտությամբ կատարված խախտումներ դատավորի կողմից, ինքը իրավունք ունի այդ գործը փոխանցել էթիկայի եւ կարգապահական հարցերի հանձնաժողովին։ Իսկ եթե այնուամենայնիվ խախտում որակը դատավորի աշխատանքի այն չի, բայց այն գիծը չի անցել, որը պետքա կարգապահական հիմնական առաքելությունը դա է, որ այդ նմանատիպ դեպքերում լրացուցիչ վերապատրաստումներ սահմանվեն։ Եթե այդ վերապատրաստումների արդյունքը կրկին դրական չեն, կրկին գործողություններ կա, այսինքն կրկին վերապատրաստում եւ բնականաբար եթե այդ process-ը այդպես անverջ շարունակվում է, արդեն չի կարող չլինել դեպք, որը վկայում է կարգապահական խախտումների մասին եւ հնարավոր չէ փոխանցել էթիկայի կարգապահական հարցերի հանձնաժողովին։ Այդ մյուս հանձնաժողովը, որը չփոխանցել ներողություն, 8 անդամից է բաղկացած լինելու, 6 դատավոր ներառական ընտրված են լինելու տարբեր հատյաններից եւ տարբեր մասնագիտացումներից եւ 2 դատավոր կրկին քաղաքասարակության ներկայացուցիչներ են լինելու կրկին այդ հանձնաժողովի գործունեության թափանցիկությունը ապահովելու համար։ Այսինքն այս 3 գործիքն է, որը որ ամբողջությամբ եւ եթե նայենք պատկերը դատական օրենսգրքի, մի բառով ամբողջ դատական համակարգի ինչ բառ ուզում ենք օգտագործենք, բարեվարկության ստուգում, վեթինգ, թե ցանկացած գործառույթ վերապահված է հենց դատական մարմիններին, հենց դատավորներից բաղկացած մարմիններին, եւ սա կարծում եմ լավագույն է ստանդարտն է, որը նաեւ նշում է Վենետիկի հանձնաժողովի իր կարծիքում, որ հենց դատական համակարգը երաշխավորելով իր համակարգի անկախությունը զբաղվի նմանատիպ հարցերով եւ գործադիր իշխանության դերը հասցվի նվազագույնի։